2020 թվականին 44 օրյա պատերազմի ժամանակ Աննան վստահ էր, որ իրեն հարազատ դարձած աղավնոն ժամանակավոր է լքում, բայց 2022 թվականին նա վերջնական հեռացավ աղավնոից։ Մեր ուրախությունը Թիթեռնիկի կյանքի նման էր, տևեց 1.5 տարի, նորից էլի հայտնվեցինք դրսում։ 6 երեխաների հետ Աննան տեղափոխվեց Հրազդանում ապրելու, որտեղ ամեն ամսվա վերջին փորձում է հասկանալ, թե ինչպես է վճարելու տան վարձավճարը։ Պետության տված սերտիֆիկատ կոչվածը, որը տալիս է պետությունը մեզ, ուղղակի մնում ես ապշած, որ մի տարվա մեջ, որը ուժ ունի մի տարի, մի տարվա մեջ դու չես կարող։ Աննայի միակ երազանքն այսօր նորից իր սեփական տունն ունենալն է, սակայն այստեղ ևս խնդիրներն ու դժվարությունները բազմաթիվ են, որոնց մասին մանրամասն մեզ կպատմի Աննան երկրի թիվ 1 թոք շոուի տաղավարում։ Ունեցածիս կեսի կեսը կիսաբաց լուսամուտներից ներս։ Վերջնական աղավնո տեղափոխվել ենք 2022 թվականին, օգոստոսի 20-ին, արդեն ես երեխաների հետ տեղափոխվեցի, ամուսինս նորից էլ ինչպես պատերազմի ժամանակ մնաց աղավնոյում, որպիսի վերջնականորեն, այսպես ասած, դեռ չէին էլ հավատում գյուղի տղամարդիկ, ուզում էին իրենց աչքով տեսնեին, ինչպես են մտնում ներս ազերին, ինչ պիտի լինի, այդպես… Մինչև 22 թվականը երբ է ձեր ընտանիքը գնացել աղավնո, որ ասում եք վերջնականապես գնացինք 22-ին։ Ես իմ ընտանիքի հետ, ծնողներիս հետ գնացել եմ աղավնո 98 թվականին, այն ժամանակ մանկավարժներ էին տանում Արցախ, որպիսի դասավանդեին, մայրս նրանցից մեկն էր, քանի որ քույրս, եղբայրս Չարենցավան սովորում էին, իրենք մնացին Չարենցավանում, ես էլ որպես փոքրը, չնայած 18 տարեկան էի, գնացի աղավնո, աղավնոն ինձ շատ դուր եկավ։ Ներոսուն դուք արմատներով Չարենցավանից եք եղել։ Ծնվել եմ Չարենցավանում, հա։ Ինչով դուր եկավ աղավնոր։ Իրեն բնությունով, ենտեղ մի հրաշք օդը թեթևություն ունի, քչքչան գետակը, նմանացրի ինչույ աղմկում գետը, ինպես էր աղմկում այդ գետը, կարծես ինչ-որ բան էր ուզում ասեր, չգիտեմ, ինձ շատ դուր եկավ, որոշեցի, որ պիտի ապրեմ ես աղավնոյում, պիտի մնամ ենտեղ։ Այնպես ստացվեց, որ 2000 թվին ամուսնուս հետ ծանոթացակ, հետո որոշեցինք ամուսնանալ, այդպես առակ ստացվեց մեր ամուսնությունը։ Ամուսնացանք, ապրում էինք փոքրիկ նկուղանման կիսավեր շինությունում, հետո ընտանիքը բազմացավ, դարձանք բազմազավակ ընտանիք։ 6 երեխայի մայրը պետք է նշել։ 6 երեխա ունենք ներկապահին, պետությունը մեզ որպես երևի շնորհակալություն մեզ նվիրեց տուն, որտեղ տեղափոխվեցինք, իրեն մայրիկի հետ էինք ապրում, մենք ընտանիքով այդպես տեղափոխվեցին, մենք մեր նոր տունը շատ հարմարավետ էր, ուներ սենյակներ, երեխաներին բավարարում, մեր բոլորս ուրախ էինք, դժվարություններ ունեինք, բայց ապրում էինք ուրախ։ Եկեք հիշենք, թե Տիկին Աննայի ամուսինը, պարոն Լովան, ինչպես էր հիշում աղավնոյում անցկացրած տարիները։ Իրանք Չարենցավան են ծնեկածը 90-ականներին, աղավնորն ենք համուսնակ։ Նոր մալեց ուրական ավանցով միշտ մահացով գյուղերում։ Դե հիմնական անասնապահություն էր միջավետ պատերազմն գները։ Նրանից հետո երկու տարին է տենց ոնց կարացել ապրել։ 20 թվի ընտանիքս հանած է մեղել, բայց ես գյուղումն է մնացել։ Մեր գյուղ սկի կարակոտ բան չի եղել, մենակ ռմբոցներն է տանին, քանի բան անգել գյուղում, հետ ուրիշ ոչ իմ բան։ Դե ես իմ, դե մարդիկ հասկանում եք, մարդկա վարձով մնացել, տեղ չունեցել կամ գումար չունեցել կամ բարեկամետում ինչքան կարակ մնաք։ Ես գյուղից դուրս չեմ եկել, ես մեկ անասեցին դուրս եկած դուրս եկանք, ճանապարհ ես ամեն ամիսը փակած, ներքը բաց է, սովորական նույն վիճակն է, ոնց էլ միշտ։ Բոլորս լուռ լսում ենք, որովհետև հնարավոր չէ բառերով կամ որևէ ապրմակցումով ձեզ հասկանալ, երևի դրանում էլ հենց խնդիրն է։ Գիտեք, մենք միշտ ասում ենք պատերազմ, ու եղել է պատերազմ, որը մենք հաղթել ենք, և կարծում ենք, թե կար պատերազմ, որը մենք պարտվել ենք, ավելի ճիշտ հանձնվել, բայց իրականում ամեն մի դրվակ, ամեն մի բառ, դա բացարձակ ցեղասպանության նկարագրություն է։
Որովհետև դա պատերազմ չէ, երբ մարդիկ չեն կարող դեմ դիմաց, ինչքան էլ անբարո հնչի, բայց պատերազմը դա է։ Այն ինչ որ արել են մեզ հետ եւ շահունակում են անել, դա բացարձակ ցեղասպանություն է։ Եվ տուն չկարողանալ վերադառնալը, ունենալ միակ շրջանավարտ դպրոցում, չունենալ ոչինչ հետագայում եւ հույս ապագայի նկատմամբ, դրանք բոլորը ցեղասպանության տարեր են ու մեր բոլոր նոր թողարկումները դիտեք kisabats.lusamutner.com կայքում։ Վերջին ամիսները շատ տխուր էր։ Անգամ գյուղ էին վերադարձել այն մարդիկ, ովքեր պատերազմից հետո չէին եկել։ Անգամ իրենք էին գալիս, այսպես կարոտած, այսպես հուզված, ես աշխատանքի բերումով անթատ ժողովրդի հետ շփվել եմ, մարդիկ գալիս էին համայնքապետարան իրանց վեշերը տեղափոխելու համար, տեղափոխում էին, չգիտեմ, տխուր էր, անչափ տխուր էր։ Անխատեսելի էր ձեզ համար, որ այդ երկրորդ հետ գնալը ժամանակավոր էր լինել։ Անխատեսելի չէր, որովհետև անգամ գնացածներս փորձում էինք մի կերպ մեր գյուղատնտեսությունը բարձրացնենք, անձամբ ես գյուղատնտեսական վարկ եմ վերցրել, 1,200,000։ Հավի ճուտիկներ վերցրեցինք, ասեցինք արդեն գոմն էինք ուզում կառուցենք հավաբունը, գնել եմ 1200 դրամով, վաճառել եմ 800 դրամով, որովհետև անհնար էր։ Կարողացան գոնե այդ շոշափելի հնարավոր տեղափոխման ենթակա իրերը հանել։ Շոշափելի հնարավոր հանեցինք, որը որ ինչ որ այսպես ասած մարդիկ նոր էին գնել, այդի տեղափոխեցինք, տեղափոխեցինք անկողինները, երեխաների, հզգեստը երեխաներին ինչ որ վերաբերում էր, առաջին օգտագործման այդ իրերը։ Այսինքն վեշերի հիմնական մասը թողել եք տան մեջ։ Անձամբ ես թողել եմ զգեստապահարանել։ Այն մանիպուլյացիաները, որ չվնասեք ձեր գույքը, հակառակ դեպքում սերտիֆիկատ չեք ունենա։ Հսկում էին, ոստիկաններ կային, որոնք հսկում էին օր ու գիշեր, հրշեջներ կային, որոնք հսկում էին, չնայած իմ սիրտը ցավում էր իմ տան համար, ես չէի էլ կարող ինչ որ տունը սավիրել, դա կնշանակեր, որ ես վերջնականապես, այսպես ասած, ձեռքերս լվացել եմ։ Իսկ ձեզ համար ընդունելի էր, որ այդտեղ ապրելու է թշնամին, հնարավորություն է ունենալու դա տնորինելու, որովհետև մարդիկ աղավնոյից պատմում էին անուններով նույնիսկ, որ կոնկրետ հանձնարարական էր տված, եթե նույնիսկ սպառնալիքով, եթե այրեք, ապա չեք ստանա փոխհատուցում։ Բայց ստացան սերտիֆիկատները, որը եւս մեկ գլխացավանք է։ Իսկ դուք այդ սերտիֆիկատը ստացել եք։ Սերտիֆիկատը ստացել եմ։ Նոյեմբերի 10-ին տվել են սերտիֆիկատը։ Հիմա այսպես է իմ իրավիճակը։ Չգիտեմ, մտածեմ Ստեփանակերտում գտնվող 20-ամյա դստերս մասին։ Չգիտեմ, աշխատանք եմ փնտրել, մի պահ կարող անթունվեմ աշխատանքի, գնամ աշխատեմ, որ երեխաներին պահեմ, որտեվ աջակցություն կոչվածը դեռ 3 ամիս են տվել, չեն տվել։ Տիկինանա, որ հիմա դուք Վարձով ապրում եք, հա, ոնց հասկացա, Չարենցավանում Վարձով եք ապրում, պետությունը կամ համայնքապետարանը ձեզ ինչ որ թեկուզ Վարձի 50%-ը չի օգնում։ Պետությունը տալիս է շունչը 40,000-ական դրամներ, այդ 40,000 դրամը հերիքում է հիմա ձմեռը, կոմունալները շատ են, կոմունալ վճարները, մեկ էլ տան Վարձը։ Իսկ ձեր ընտանիքի անդամներից որևէ մեկը աշխատում է։ Աշխատում էր մեզ դուստրս։ Ահա։ Ով ձեզ հետ է։ Ով իմ հետ է, ինձ հետ է։ Ամուսինս էր Ստեփանակերտում, այնտեղ աշխատում էր։ Այսպես ասեց, նոր տարվան կգանք, դե կգանք, ասավ, աշխատավարձը կստանամ, մեծ աղջկա հետ պիտի գային։ Էն էլ չեկան։ Երեխաները գնացին մեծ այդ չեկան, ճանապարհները փակ լինելու եւ հնարավորության բացակայության պատճառով, ոչ թե հա, չեկան, հա, դրա պատճառով։
իմ ու Աննայի տարբերությունը նաեա, որ ես զոհվածիկին եմ, ինքը որպես տեղահանված ստացել այդ սերտիֆիկատը, ամբողջ խնդիրը կայանում է նրանում, որ կանխավճար է պահանջում բանկը, Երևանի համար 10%, մարզերում 5%. Օրինակ ես ստացել եմ 22 միլիոն դրամանոց սերտիֆիկատ, հիմա ես Գորիսում եմ նախընտրել տուն առնեմ, գտել եմ 55,000 դոլարի սահմանում նույն 22 միլիոն դրամի, մեկա բանկը ինքը 9 հատ կազմակերպություն ունի, իր գնահատողներին է ուղորդում, որը գործարքենանում բանկի հետ։ Գնահատողը գալիս, գնահատում է կոնկրետ ին գտած տաները, 4 հատ, 4 տուն եմ գնահատել տվել, դրանել իհարկե գումար ես տալիս, որ գնահատվի, գալիս կանգնում է 37,000 դոլար։ Ինքն դեռ մի բան իմ սերտիֆիկատի մեջի 17,000 դոլարը կորում է, այդ հեչ պետությունը քեզ չի տալիս, պետությունը տալիս է հատվածի գումարն է կանխիկացնում։ Ու մի բան էլ, սարկում է 37,000 դոլար, ասենք ամպերը վաճառում է 42,000 դոլար, ես 5,000 դոլար դեռ պարտք եմ մնում տանտիրոջը։ Խնդիրը դրանում է կայանում, գնահատող բանկ ամենաշատը գնահատող կազմակերպությունների հետ է խնդիրը լինում, ու որ պիտի կանխավճար թողնես, ու դրան գումարած պիտի ամեն անգամ գումարտաս, որ գան գնահատեն, 3 օր ատևում, մինչև սպասում ես դրա պատասխանն ես իմանում, չի լինում, բավականին խնդիրներ, որի միջով անցնելը մի հատ հարսափելի բան է։ Պարոն Դավթյան, դուք ինչի հետ չեք համաձայնում, այն որ ինչպիսի ապաշնոր վերաբնակեցման քաղաքականություն ունեցել ենք մենք տարիներ շարունակ, նույնպիսի ապաշնոր էլ ավելի վատ վիճակում գտնվող քաղաքականություն է վարվում այսօր, հայաթափման քաղաքականություն, սիրելի Նարե, հայաթափման կոնկրետ քաղաքականություն, որովհետև բոլորին հրավիրում էին, ասում էին, եկեք ձեր սերտիֆիկատները կտրամադրենք, կառավարությունը ինչ անում է, ես անկեղծ դեռ չէի լսել 22 միլիոնի մասին, առաջին անգամ կոնկրետ եթե նման կերպով խնդիրը լուծվի, սա ասում եմ, հայաթափման ծրագիրը շատ ավելի շատ հիշեցնում։ Երևանում գործող Արցախի տեղեկատվական շտաբի Քաշաթաղի շրջանի պատասխանատու Հարություն Բերբերյանն է պատասխանել մեզ հետաքրքրող մի քանի հարցի։ Կա մեկ որոշում Հայաստանի Հանրապետության կառավարության 169-ը որոշում։ Այդ որոշումը վերաբերվում է Արցախի առանձին շրջաններից, այնտեղ անուն չկա։ Դա հասկանում ենք, որ հիմնականում վերաբերվում է Քաշաթաղի շրջանը, Քարվաճառի շրջանը, մասամբ մի քանի համայնքներ Հաստերանի, Ցածրուտից, Մարտունուց, որտեղից տեղահանվածները նույնպես կարող են օգտվել այդ որոշումից։ Այդ որոշման մեջ կան նաև սահմանափակումներ, մասնավորապես Արցախի Հանրապետությունից առանձին շրջաններ վերաբնակված անձիկ չեն օգտվում այդ որոշման ցուցակներում, իրենց անունները չկա։ Այսինքն, եթե ինչ-որ մեկը երբևէ Ստեփանակերտից եկել է Քաշաթաղը, ինքը այդ որոշումով չի բնակարան ստանալու։ Սերտիֆիկատը սկսվել է, ես նկատի ունեմ, Հայաստանի Հանրապետության որոշման սահմաններում, այդ որ ասում են 10 միլիոն արժեքությամբ սերտիֆիկատ։ Նոյեմբերից է, եթե չեմ սխալվում, հոկտեմբեր-նոյեմբերից են սկսել բաց թողնել այդ սերտիֆիկատները, ով երբ ստացել է, այդ պահից հաշված 1 տարի ուժի մեջ է։ Տեղահանված ընտանիքը, որը ուզում է բնակարան ձեռք բերի Հայաստանում, եթե ինքը ունի գրանցում Արցախի Հանրապետության և վերջի 3 ամիսը ապրել է այնտեղ, ինքը համարվում է տեղահանված և կարող է օգտվել Հայաստանի 169-ը որոշումից։ Ինքը որոշումը ինչ ասում, ասում է մինչև 10 միլիոն շրջանակում իպոտեկային վարկի տեսքով պետությունը աջակցում է, որպեսզի բնակարանով ապահովես։ Եթե Երևանից ես գնացել, իրավունք ունես Երևանում ձեռք բերես, բայց գումարը մինչև 8 միլիոն է, եթե այլ երկրներից ես գնացել Քաշաթաղի շրջանի աղավնով, իրավունք ունես ձեռք բերես Արցախի Հանրապետությունում։ Եթե կարող ենք այդ որոշման շրջանակներում ինչ-որ բան ձեռք բերել, ձեռք պետք է բերենք, եթե ոչ, չգիտեմ։ Իսկապես կա դժվարություն, մարդկանց մեծ մասը տեղին է դժգոհում, այնպես որ դա զարմանալի չի, մեր մոտ էլ են շատ գալիս, դժգոհում հասկանալի է։ Լսեցիք պարոն Բերբերյանին, պարոն Դավթյան։ Տեսեք, շատ լավ լսեցի։ Այլ հարց է գումարի չափը,
Այլ հարցը 1 տարին, այո, սերտիֆիկատը տրվարտարման պահից 1 տարվա ընթացքում անձը պետք է օգտագործի, դա անվերջ չի։ Այսինքն 1 տարվա ընթացքում օգտագործեց, մնում է դուրս։ Այդ կարևոր որոշում գրողը չէր, գներին տեղյակ չէր, պարոն Դավթյան։ Կառավարության որոշում գրողը, որ գտնում է, որ Երևանից գնացածը ու մարզից գնացածը այն մեկ ավելի լավ տեղա համված է, իրան 2 միլիոն ավել է հասնում։ Շուկային ծանոթ չէ։ Ընկերներ, բայց չմոռանանք նաև, որ անշարժ գույքի շուկայում գները բարձրացել են նաև օտար երկրյա քաղաքացիների մեջ հոսքի պատճառով։ Շատ կրկնակի է։ Հասկանում եք, պարոն Դավթյան, եկեք այսպես ասենք, եկեք սովորական մարդկային առանց բարդությունը, հիմա դա լավ է թե վատ։ Ակնհայտ է, չէ՞, որ դա վատ է։ Այսինքն հենց նրանք, ովքեր գրել են պատասխանելու ձեր հարցին, հենց լավ էլ տեղյակ էին։ Ընկերներ, եկեք վերհիշենք մի բան, որ այս ընտանիքն այս պահին մասնատված է։ Ընտանիքի դուստրը Մարիան հոր հետ գտնվում է շրջափակված Արցախում։ Մարիայի հետ մենք հեռախոսազրույցի հնարավորություն ենք ունեցել, ահա թե ինչ էր նա մեզ պատմում այնտեղից։ Զարթով ենք մնում, զարթերը թանկ են, ամենա էժանը պոքի 80 բան, նու այդի մի սենյակը։ Մեր տան զարթը կոմունալի բանի հետ գալիս է 70 քանից, համարյա 80 էլի տեն։ Չեմ սովորում, ես վճարովի եմ ընգածեղել, ես անվճար եմ ընդունվել, հետո որ արդեն զարթը չեմ կարացել տամ ուսման, տայնց դուրս եմ մնացել բանաստիրություն, երկրորդ կուրսում արդեն հեռացել եմ։ Վիճակը ճանապարհը փակա, նու միշտ չէ, լինում են ընդհատումներ, բայց տենց հիմնականը նորմալ ալ Ղարաբաղ Տելեկոմը։ Ուտելիքն ու դեղերը, այ դրա հետ է խնդիրը կապված, դեղերը դեղատները չեմ մտել, բայց ինտերնետից ցանից տեղյակ եմ էլի, որ ինչ որ բաներ կա, որ չկա, ուտելիքն էլ հիմնականը ոնց ասեմ, ինչ համնատել են թթուներ, չգիտեմ տենց։ Բայց դե բոլորը հույս են պահում, որ կբացվի շուտով։ Սարսափելի աղվակի է, սարսափելի դա, ամբողջ աշխարհը դա ահազանգ է, նաև ոչ միայն սենց ասեմ, մեր համար, այլ նաև ամբողջ համայն աշխարհի պետությունների համար, որովհետև իսկապես ես համամիտ եմ, որ սա քաղաքակիր ձևով հիմա այդ ցեղասպանությունը այս կերպ է դրսևորվում։ Իմ համար ամենադժվարն այն է, որ ներկա իրավիճակում, որը ձեր խոսքից ելնելով եմ ասում, պարոն Դավթյան, որքան էլ որ դու ուզում ես առաջնորդվես պարզապես սկզբունքներով, քեզ այդ սկզբունքներով մեկտեղ, այնուամենայնիվ ասում են, դու որ թևին ես պատկանում, ու դու պարտավոր ես ընտրություն կատարելու, որև է թևին չեմ պատկանում, ես… Այո, այս ստրադ եմ պետք է պայքարել։ Պարոն Դավթյան, ինձ թվում է, առնվազն 12 տարի մենք ոչ միայն բարձրաձայնել ենք, այլ նաև ապացուցել ենք, որ որևէ թևի քաղաքական ուժի, որքան էլ որ ցանկալի է լսել, ականջին հաճելի է դա, սրա կամ նրա մարդ լինելու հանգամանքը, մենք մեր ժողովրդի մարդն ենք, և ինձ համար այդ ժողովրդի մի մասնիկն է և արցախցին, և գյումրեցին, և պարսկահայը, և լիբանանահայը։ Այ երբ մենք սովորենք, որ մենք բոլորս նույն ազգի ներկայացուցիչներ ենք, ամեն մեկս մեր ասելիքով, բայց ընդհանուր նպատակով, մենք վերջապես կկարողանանք այդ ընդհանուր նպատակը դեպի տանող ճանապարհ գտնել։ Այսօրվա համար այսքանը, առողջ ու երջանիկ եղեք, կհանդիպենք, ցտեսություն։